Բայց ես բան չեմ արել։ Ասում եմ բան չեմ արել, պարկա չգիտեմ ողջա թե մեռած, ասում ես բան չեմ արել։ Սոքո խնդրում եմ, էլի արթնացի։ Վայրենու պես թռավորես ինձ, ինչ էր մնում բանը, մեր սենց եմ արել։ Կլինի սուս մնաս։ Բալես քո արև, ընդամենը մեր թերել եմ։ Ինչ ես անում։ Զանգեմ շտապ օգնություն։ Չէ, բալես, որ դու շտապ օգնություն կզանգես, ես կորած եմ։ Ինձ պետքա, որ իրան փրկեն։ Իրան փրկեն, ես գնամ բանտ, հա, բանտերում փտեմ։ Ալո։ Ալո, Կարեն։ Ինձ քո օգնությունն է պետք։ Ինչ ա եղել։ Այ այդ ուրիշ բան։ Սոքո։ Գոնե հիմա չասես, որ մամատ որակով մարդ է։ Դու իրան անգամ արդարանալու հնարավորություն չտվեցիր։ Որս աչկերդ բաց ապրես։ Ինձ համար շատ ծանր է մտածելը, որ մամաս… Որ մամատ ինչ, են չինչ դու էիր պատկերացնում, դրա տեղը ավելի լավա ռեալն է ես ամեն ինչին։ Ու հերիքա խապես քեզ ու մնացածին, որ դրանից է օգտվեն մամայիդ նմանները։ Ինչ ես կարծում, ինքը ինձ չի սիրում։ Սիրող մարդը տենց չի լինում, ու սիրող մայրը չի խապում։ Թե կասես, որ տենց ծանր հիվանդ մարդը կարար մի օրում լավանար։ Ել չեմ խոսում այդ ընկերում արդու մասին հեքիաթները։ Նա ոնց է Արսակ ջան։ Լավ եմ կարծում, լավ։ Լավ չի, երևում է, որ լավ չի։ Ինձ թվում է ուղիղ ցնցում է ստացել։ Չէ։ Մարդը ասում է լավ է, ի՞նչ եք վրատովել։ Կլինի դու սուս մնաս։ Ժորդ, չեմ հիշում ինչ, հա, ոտս դրեցի ու տենց ընգա։ Ընգել ես, թե օգնել են, որ ընգնես։ Նա հիմա ինչ ենք անում, գնում ենք հիվանդանոց, քեզ պետք է հետազոտեն։ Չէ, դու ինչ հիվանդանոց կարճանում։ Սակ ճիշտ ասում, ինքը բժիշկ է, հաստատ ավելի լավ է հասկանում, եթե ասում է պետք է գնանք։ Այս հավատանը, որ բժիշկ ես, այդ շատ լավ է, բայց որ չեղած տեղը պրոբլեմները սարքում, այդ լավ չի։ Դու կարաս ընդհանրապես չխոսաս, բախտդ բերելը Ռոզինս տեղը, գնա քո համար մի տեղ վերընկի, քանի տեղից ես չեմ ելնի։ Գնում ենք հիվանդանոց։ Մի րոպե, ինձ սպասեք, ես եմ գալիս։ Կարող է ես էլ գամ։ Կակրազ է, ճանապարհին հետդ խոսալու բան կա։ Շատ ճիշտ տեղ կիչացնեմ քեզ։ Այդեն սարօրինակ բաներ է անում մեր անշոթան Կայդան։ Դիաննա, Այդան շատ հնարավոր է, որ իր քայլերի պատասխանը ու արդարացումը ունի։ Դե լավ, հա Էլեն, ոնց որ մենք կախաղան հանեցինք Այդային, դու էլ շտապում ես արդարացնել։ Իսկ դու այդքան մի տխրի, քո սիրուն դեմքին տխրություն չի սազում։ Ահ, պահ, պահ, ինչ մի հուզիչ խոսքեր ասեցիր։ Ասում եմ, կարող է գնանք իմ ռեստորան, համով ուտելիքներ ձեզ կհյուրասիրեմ, լավ երաժշտություն կլսեք, համ լավ ժամանակ կանցկացնենք, համ էլ տրամադրություններդ կբարձրանա։ Տրամադրություններս, թե Էլենի տրամադրությունը։ Դիաննա ջան, կլինի այս տղու ամեն խոսքից չկարչես։ Ինչ ասեմ, ոնց ասեմ, ինձ թվում է այս տղեն այսօր մի առանձնահատուկ ձևի է քեզ նայում։ Իրականում տենց էլ կա։ Ես Էլենին երբեք այսքան տխուր չեմ տեսել։ Հասկացար Դիաննա ջան, իսկ քեզ ինչ էր թվում։ Բախտավորությունա Վլադի նման լավ ընկեր ունենալը։
Սիրտս ցավում է, որ քեզ այս վիճակում եմ տեսնում։ Դու ինձ չես խափի, Վլադ։ Քո հայացքն Էլենին միայն մի բան կարող է նշանակել, բայց ինչի՞ սենց հանկարծակի։ Մտածելու հարկ չկա։ Սակոն լավ է, ամեն ինչ լավ է լինելու։ Ինչ լավ է, ապրես։ Ինձ շնորհակալ լինելու փոխարեն ավելի լավ է պապայի տասա թող հյուրեր չընդունի, որովհետև ինքը այդքան էլ բարեհամբույր չի։ Կարեն։ Դե հիմա կասես պապաս խիստ է, պապաս տրամադրված չի, պապաս… Ես քեզ իրոք շնորհակալ եմ, բայց պետք չի ծաղրել ոչ ինձ, ոչ էլ… Ասա պապայիս, ինչի՞ չես ասում։ Արի գոնե հիմա ընդունի, որ որպես հայր դու իրան չես ընդունում։ Ու ամենակարևորը հասկացի այն, որ իր հետ ապրելը շատ վտանգավոր է։ Չարացած ես։ Ինչը տեղին ու արդարացված է։ Դու չես հասկանում, որ ես չեմ ուզում ապրես այդ մարդու տանը։ Արի ես քեզ կտանեմ։ Ես մնում եմ։ Մենք միշտ պետք է մեր ընկերության համար ժամանակ գտնենք, Ռոզ։ Դու իրավացի ես, Անջան։ Թե չէ, եթե մենա մեր ամուսիններին, նրանց նման մենք էլ ամիսներով չենք կարող հանդիպել, բայց ամեն դեպքում մեզ համար այս հանդիպումները շատ կարևոր են։ Այս ծանր և դժվարին իրավիճակում և օրերում պիտի հանդիպենք, որպեսզի կտրվենք այս իրականությունից։ Մեր երեխաները իրենց ճիշտ չպահեցին։ Ուրիշները լինեին մեր փոխարեն վաղուց գշտվել էին։ Գիտես, ես մտածում եմ, որ Արամն ու Եվան արդեն կարծես թե գտել են ընդհանուր լեզու և իրար հետ կարողանում են համակերպվել։ Իսկ Կարենս ու Մաշը, անկեղծ ես կուզենայի, որ ամեն ինչ այլ կերպ լիներ, բայց արի ուտես, որ Կարենը տնկել այն մանկատան սանձարձակսանի ետևից։ Ես նույնիսկ չգիտեմ, թե Կարենը ինչ է մտածում, և ընդհանրապես չեմ կարողանում հասկանամ ինչ ազգում այդ աղջիկը հանդեպանի։ Դե, միայն Կարենը կիմանա, թե ինչ ազգում Ռոզայի հանդեպ։ Գիտեմ, Ռոզ, եթե լուրջ է տրամադրված, միգուցե դուք էլ լուրջ քայլեր անեք։ Այսինքն, դու հիմա ինչ քայլերի մասին ես խոսում։ Դե, օրինակ, կարող եք գնալ ծանոթանալ Ռոզայի ընտանիքի հետ։ Անի, բայց ինչ ինա ընտանիքում, ինչ ընտանիք։ Դե, նկատի ունեմ, հորը։ Ռոզան հայր ունի, ու եթե Կարենը այդքան լուրջ է տրամադրված Ռոզին, միգուցե գնաք ձեռքը խնդրեք։ Ես չեմ հասկանում, հիմա ինձ հետ լուրջ ես խոսում, թե ծաղրում ես։ Չէ, ես ընդհանրապես լուծում եմ առաջարկում նման իրավիճակից դուրս գալու համար։ Անի, խնդրում եմ, կլինի անկեղծ լինես ինձ հետ։ Գիտես, Ռոզ, եթե ուզում ես Կարենին ազատել Ռոզայից, դու ունես մի ճանապարհ։ Հիասթափեցրու Կարենին, հիասթափեցրու նաև Արտաշին։ Տղամարդիկ առհասարակ շատ շուտ են թուլանում, իսկ մենք կանայք պիտի խոհեմ լինենք։ Եվ նույնն է, ես քեզ չեմ կարողանում հասկանալ։ Արա այնպես, որ թե Կարենը, թե Արտաշեսը հիասթափվեն և հասկանան, որ Ռոզան և դուք նույն հարթության վրա չեք։ Իսկ դա անելու միակ տարբերակը նրա տուն մտնելն է։ Լուրջ։ Լուրջ։ Ռոզի ջան, ինչ ես կանգնել, գնա տուն։ Կսպասեմ Սակոն, կգան, նոր դուրս կգան։ Լուրջ։ Բա որ պապա այդ մի բան լինի, բա որ մի շիշ ավել խմի է, ինչ ես մենակ թողում, գնա կողքը եղի, իրա մոտ եղի։ Կար հերիք համ։ Ինչ դա հերիք, չէ, լուրջ, գնա պապա այդ կողքը եղի, ինքը հիմա շատ ունի քո կարիքը, գնա տուն։ Շատ շնորհակալ եմ, որ սենց անհանգստանում ես, բայց արի ես որոշում, կգնեմ թե կմնեմ։ Ասում է, չէ, հիվանդանոց գալ պետք չի։ Ոնց պետք չի, Սակ, շատ էլ ճիշտ էր, ոնց ես քեզ հիմա զգում։ Լավ եմ, քո ցավը տանեմ, ինձ ինչ ա եղել։
Սա քո գիտես, չէ՞, որ պետք է գնաս տուն, պարկես ու հանգստանաս։ Կարճամս պարկեմ հանգստանամ, եթե գիտեմ քուրս այդ հարբեցողի հետ է։ Ցավդ էլ տանեմ, լսեցի՞ր։ Լսեցի՞ր, ես մարտնել եմ կարծիքին, ինչ լավ է մեկնել կա ովին կարծիքին է։ Ռոզի, շարքային հարբեցողը սրբություն չունի։ Հասկացանք։ Կարող է եւ չունի սրբություն, կարող է հարբեցող է, բայց իմ հայրն է։ Ու ես ուզում եմ գնամ իր հետ ապրելու։ Բայց ես էլ էտ էի ասում, Ռոզի ջան, գնա ապրի, մենակ ես թողել, կարող է հիմա իր հետ մի վատ բան լինի։ Ջղայն ենք։ Քանի որոշել ես կարդալ կարդա։ Ես միշտ կարդացել եմ։ Մանավանդ հիմա շատ եմ կարդում, որ խելացի երեխա ունենանք։ Հա, կարդա, կարդա։ Կարող է քեզ էլ պետք լինի։ Ագրեսիվ ենք, հա, ոնց որ տուն եկել։ Իսկ թողում եք, որ մարդը ագրեսիվ չլինի։ Նույնիսկ մեծ ցանկության դեպքում ես դա անել չեմ կարող, որովհետև մենք օրվա ընթացքում բացարձակ չենք շփվում։ Ու շատ ավելի լավ, որովհետև ես այդքան ամուր նյարդեր չունեմ։ Ու ով է ամուր նյարդերից խոսում։ Հերիք չի մուննատ դեմքով տուն ես գալիս, ինչ չես նկատում, մի հատ էլ դժգոհում ու փնփնթում ես։ Մենակ հերդ Հերիքա։ Հորս հետ հարցեր ունես, գնա իր հետ լուծի։ Հորդ հետ ոչ մի հարց չունեմ։ Ես ու Անդրեաս իրար հետ այնտեղ սիրով ենք կապված։ Ես չեմ կարողանում քեզ պատժել։ Ուրեմն թող հայրս պատժի։ Շատ ավելի լավ։ Ամոթիս չգիտե ինչ անեի։ Իա, իրոք, բա այդ որ քեզ ասում ենք մամած սրբերից սուրբը, չի ինչի մեզ չէիր լսում։ Քրիստ, դու հասկանում ես չէ, որ մի երկու սենց դեպքել ու Գևորգը հաստատ քեզանից հիասթափվելու է, դա քեզ պետք է։ Բայց ես ինչ վատ բան եմ արել։ Ինչ վատ բան ես արել, պաշտպանել ես այդ քո ամբարո մամային։ Այդպես չասես, ձյան։ Այդ ուրեմն ձեր միջի անհասկացողը ես եմ, հա, քանի որ Քրիստին ընդհանրապես չեմ հասկանում։ Մենակ մի բան կարամ ես ասեմ, եթե էլի շառնակի մամա խաղացնել, կկործնի եւ Գևին, եթե եւ այդ իր մամային, այդ կոչվածին։ Դիաննա։ Ինչ, Էլեն, ի՞նչ հա։ Մենակ չասես, թե դու ես իր նման մի ամիտ ու չես հասկանում այդքան բանը։ Հասկանում ես ինչի համար է այդ մաման, հասկանում ես ինչի համար է, քանի որ Գևը կա։ Եթե այդ հարուստ փեսեն մեր Գևը չլինի, ապա այդ իր չակերտավոր մամային հազար ու մի տարի պետք չի Քրիստը։ Հասկացա՞ր։ Հա, ես հասկանում եմ, մի րոպե։ Քրիստ, Աստված, ես չգիտեմ, Դիանան ճիշտ է ասում, սխալ է ասում, հորինում է, ճիշտ է ասում, չգիտեմ այդ ամենը, բայց հաստատ մի բան կա։ Դու պիտի այդ կնոջից հեռու մնաս։ Ես գիտեմ, որ քեզ դժվար է, բայց դու պիտի դա անես, որովհետև սենց չի կարող շարունակվի։ Աղջիկներ, ծաղիկներ ունեք։ Հա, բայց երեքիցս ոչ մեկի ծնունդը չի այսօր։ Կներես, որ չկանչեցի այդ ամեն ինչը առաքիչին ասեիր։ Մենք էլ մտածեցինք բարի ես գտնվել, մեզ ծաղիկներ ես բերել քո կողմից։ Հա, որոշեցի բարի գտնվեմ ու այս ծաղիկները բերեմ քեզ նվիրեմ։ Շնորհակալություն առաքման համար։ Ազատես, Աննա ջան։ Մի վախեցեք, Անի Դավիդովնային չեմ ասի։ Կարաս վազելով գնաս խաբար տաս։ Օքեյ։ Ոչ բացիկ կա, ոչ էլ գրություն։ Ես գիտեմ ով այս ծաղիկն ուղարկել, բայց հեսա ինքը իր հալը կտես։ Խիղճ Արամ։ Չես կարա հաստատ ասաս, որ Արամն է։ Ձյան ջան, բա ինձ ով պետք այլ ուրիշ ծաղիկ ուղարկի։ Thank you.
Ինձ այլևս ծաղիկներով չես գերի, խնդրում եմ այլևս չհիշես։ Սրանից հետո ցանկացած նվեր այդ թվում և ծաղիկ հետ եմ ուղարկելու։ Զանգելը պարտադիր չէր, ինչ որ պետք է արդեն գրել եմ քեզ։ Ես էլ կարդացել եմ։ Մենակ թե ես այդքան ժամանակ չունեմ, այդքան գրեմ։ Դրա համար զանգում եմ։ Էդ ի՞նչ ծաղիկների թեմա ես բացել։ Մենակ չասես, որ այդ ծաղիկները դու ես ինձ ուղարկել։ Էլեն, ինձ ուղակի հետաքրքիր է, թե ով է համարձակվել քեզ մոտենա։ Նախ մոտենալ չի, ծաղիկ նվիրել է։ Ընդհանրապես, ինչի՞ եմ ես քեզ բացատրություն տալիս, հաջողություն։ Ես ասեմ չեմ թողի, ոչ մեկ քեզ պետքա չմոտենա, Էլեն։ Էկար բալես։ Կլինի գոնե այդպես ինձ չդիմես։ Հիասթափված ես, որ ինձ հետ գիտեմ, կներես այ ինձ այսօրվա համար։ Ներաղություններիդ կարիք ընդհանրապես չկա։ Ընկերդ ոնց եղավ։ Լավ, մի անհանգստացի ազատությանը վտանգ չի սպառնում։ Չէ, ես իրոք անհանգստանում եմ ընկերոջդ համար։ Սրանից հետո ոչ ոք չի գա այս տուն, ու դու էլ ստիպված չես լինի ձեռքերիդ ազատություն տալ։ Դե չէ, այ բալես, ես քո տունն էլ է, թող գան, գնան։ Հասկանում եմ, ես դժվար օրեր են սպասվում, բայց մենք կդառնանք հայր ու աղջիկ։ Ես քեզ խոստանում եմ, ես լավ հայր կլինեմ, սխալներս կուղեմ, խելքս գլուխս կհավաքեմ։ Առաջին հերթին դա արա քեզ համար, որովհետև այդքան խմելով ոչ մի լավ բանի չես հասնի։ Ահա, շատ-շատ մենակ մնամ, բայց ես այդ չեմ ուզում, դու այստեղ գալով կյանք փոխել ես։ Ես կուզեի իրոք ինչ-որ բան փոխել քո կյանքում, ու դու էլ իմ, բայց ցավոք չկա այդ փոփոխությունը։ Չէ, կամ էլ կա, ուղղակի միայն դեպի վատը։ Պալեսարի հաց տնեմ կեր։ Չեմ ուզում, մամսովաշ չեմ։ Հաց տնեմ ուտես։ Մամջան, չեմ ուզում։ Մենակ չաս ես էլի տանիս դուրս ես գալիս։ Հա, մամ, գործեր ունեմ, պետք է դուրս գան։ Կարեն ջան, դու տուն ես գալիս միայն քնելու համար, հաց ուտես, նոր գնաս։ Մամ, իրոք չեմ ուզում։ Կարեն ջան, նստի, հետդ խոսելու բան ունեմ։ Հելենայի, որ ուզում է ինձ խաբած լինի։ Ես չեմ կարող իմ տղայի հետ խոսել, չեմ հասկանում, խնդրում եմ, նստի, հետդ խոսելու բան ունեմ։ Հա, ոնց որ լուրջ է։ Վալես, ես ինչքան փորձեցի ձգձգել մեր խոսակցությունը, մտածելով, որ կանցնի քո հետաքրքրություն հետ աղջիկա հանդեպ, բայց ինչպես տեսնում եմ, ես ամեն ինչը քանի գնում ա, ավելի խորանում ա։ Մամ, ինչ ես ուզում Ռոզիից։ Վալես, ես չէ, դու ինչ ես ուզում Ռոզայից։ Հա, ես իրան եմ ուզում, որտեղ սիրում եմ իրան։ Ատենց մինայի, մամ, ամեն ինչ շատ լուրջ է։ Դե որ լուրջ է, ուրեմն առաջարկում եմ գնանք Ռոզայի ձեռքը խնդրենք քեզ համար։ Չէ, մամա։ Ինչու՞։ Չէ՞ որ դու էիր ոգևորված ուզում, որպեսզի մենք գնանք Եվանիից խնդրենք այդ աղջիկա ձեռքը քեզ համար։ Հա, ես էի, բայց քո սիրելի ամուսինը դեմ է։ Որովհետև հայրդ պատրաստ չէր Անիից Ռոզայի ձեռքը խնդրելու, իսկ հիմա լսել եմ, որ հայրը ունի և գնացել է հորտուն։ Մամ, այդ ամեն ինչ իմ սրտով չի։ Կարեն ջան, դե ուրեմն առաջարկում եմ, եթե քո սրտով չի, ուրեմն գնանք ծանոթանանք ծնողի հետ և ձեր հարաբերություններին շարունակություն տանք և լրջացնենք։ Կմտածեմ, կասեմ, մամ։
Հանին իմ աստում կինը։ Ինչ ես եկել։ Որովհետև չպարզված հարցեր կան։ Արդեն բարձեցինք, որ ծաղիկը դու չես ուղարկել, ստեղ հասնելու կարիք հաստատ չկար։ Ե, լուրջ։ Լավ, բա որ պարզել ես, ես չեմ ուղարկել, ով ա ուղարկել այդ դեպքում։ Քեզ ինչ։ Էլեն, քո հետ կապված ամեն ինչ ինձ հետաքրքիր է։ Հետաքրքիր է, թե ինչ ա կատարվում քո շուրջը։ Էտով ա նախ ռիսկ արել քեզ ծաղիկներ ուղարկի, իմանալով, որ ես կամ քո կյանքում։ Հանգստացի։ Առաջինը մեզ կապող ոչ մի բան չկա։ Եվ երկրորդն էլ, եթե նույնիսկ իմ կյանքում ինչ-որ մեկը լինի, դա քեզ չի վերաբերում։ Ե, լուրջ։ Բայց դու՞մ ա վերաբերում։ Ես ավելորդ խնդիրներ չեմ ուզում, նենց որ ձերքս բաց թող։ Գիտես, Ալեն, ես ընդամենը մի պրոբլեմ ունեմ։ Քեզ չեմ կարում բաց թողեմ։ Կար, ուզում եմ հետդ անկեղծ խոսամ։ Ինչի մենք երբ իրար այդ անկեղծ չենք եղել, աղբերս։ Էլենը։ Էլենը։ Գիտեմ ինչ ես ուզում ասես։ Չես հավատա, բայց զգացել եմ։ Դու անտարբեր չես Էլենի նկատմամբ։ Հա, կար։ Բայց չեմ ուզեցել նենց բան անեմ, որ արարքը սխալ նայվի։ Մտածել ես քեզ չի սիրի, չի հավանի։ Չէ, կար, ուղղակի մտածել եմ, որ մեջտեղ Արամ կա։ Ու պիտի զգուշ լինեմ, որ սխալ ոչ մի բան թույլ չտամ ինձ։ Վլադ, ես հասկանում եմ ասածդ։ Արամ իմ ախպերն է, ես ուզում եմ ինքը երջանիկ լինի, բայց ինքը ամուսնացած է, Եվա կա, ինքը երեխա է ունենալու։ Ու Էլենն երեխեն է, որ ես կուզեմ ինքն էլ երջանիկ լինի։ Հա, կար, ես էլ եմ տենց մտածում։ Արամը ընտանիքի տեր է, բա Էլենը։ Լավ հարց էր։ Լավ, հիմա ինչ ես անելու։ Չգիտեմ, կար, Արամը քո ախպերն է, դու իմ ընկերն ես, ես չեմ կարա նենց քայլանեմ, որից կտուժի մեր ընկերությունը։ Ես ախպորս հասկանում եմ, բայց ուրախ կլինեմ, եթե դու ու Էլենը գտնեք ձեր երջանկությունը։ Հացը պատրաստ է, արի գնանք հաց ուտենք։ Սպասի, բալես էլ տենամ սրանից գելու խանում եմ, թե չէ նոր հաց կուտենք։ Արի գնանք ուտենք, հետո կշարունակ ես։ Համել, եթե պետք է, ես քեզ կարամ օգնեմ։ Դա չէ, աղջիկ ջան, ես աղջիկա գործ չի։ Ես կբացեմ։ Բալես, եթե քո հյուրերից լինեն, հանգիստ հրավիրի ներս։ Ես ինձ ճիշտ կպահեմ բերանս, փակ ձեռներս հետ, հանգիստ հրավիրի։ Բարև, Ռոզա ջան։ Բարև ձեզ։ Կարո՞ղ ենք մեզ գալ։ Բալես, ով ա։ Մենք մեր խոսակցությունը չենք ավարտել դեռ։ Ինչ ես ուզում ինձանից։ Ո՞վ կա քո կյանքում, Էլեն։ Ոչ ոք, բայց լավ կլիներ, որ լիներ։ Չեմ հասկանում, դու ընկել ես քո հետևից։ Էդ դու ես իմ հետևից ընկել։ Տեղիցը չշարժվես։ Երբ մարդ հոգով ամբարոյ ա ու անդեսիրակ, նրան որևէ բան չի ստապեցնի։ Զոքանչ մայրիկ, խնդրում եմ ինձ մի ստիպի հունից դուրս գամ։ Չէ, դու դուրս արի։
անպայման դուրս արի, բայց մինչ դուրս գալդ բացատրություն դուր ինձ։ Ինչ ես անում ես տեղս այս աղջիկա հետ, ամուսնացած լինելով իմ աղջիկա հետ։ Չէ լուրջ, քեզ թվում է ես քեզ պետքա զեկուցեմ, հա, ես ում հետ հանդիպեմ, երբ հանդիպեմ, որտեղ հանդիպեմ։ Համենայն դեպս դու ես պահին պարտավոր ես դա անել։ Այդ ինչի՞։ Որովհետև դու հիմա իմ տարածքում ես ու կանգնած ես իմ հսկողության տակ գտնվող աղջիկա հետ։ Ես երևի ներս գնամ։ Չէ, դու կարող ես երբեք էլ ներս չմտնես, այդպես էլ մնաս դրսում։ Այդ ինչի՞, որ իմ հետ ա խոսացել։ Իսկ դու չես զգում, որ հիմա վտանգում ես այդ աղջիկա անվտանգությունը։ Էլեն, գնա տուն։ Տուն գնա, Էլեն։ Դու հիմա փորձում ես ձեռնոց նետել ինձ։ Լսի, տիկին անի, ինձ որևէ բանով չվախեցնես։ Մտքովդ չանցնի ծիծաղես աղջիկաս վրա։ Հիշիր, թե ինչ կարգավիճակում աղջիկս, ծիծաղես են էլ ում հետ։ Մեկի հետ, ով հարգանքի արժանի։ Եթե ես իմացել եմ, դու մազին կպել ես Էլենի, այդ ամեն ինչի համար ուղղակի պատասխան կտա աղջիկդ։ Չէ լուրջ։ Հա, հենց այդպես։ Չգիտեմ ինչ եկեք էլ, բայց որ եկել եք, համեցեք։ Նստեք։ Թե ձեր պատվին դեմ ա։ Չէ, դեմ չի։ Չէ, ուղղակի չենք ուզում ձեզ նեղություն տալ։ Մենք եկել ենք, որ… Մենք եկել ենք, որպեսզի մեր տղայի և Ռոզայի հարաբերությունների մասին խոսենք։ Շատ լավ է, կարևոր եկել եք, բայց վատա, որ ձեր տղուն չեք բերել։ Պետք չի։ Դե, պետք չի, պետք չի, եկեք խոսանք ձեր ասած հարաբերություններից։ Մենք… Չի գիտեմ ինչից սկսեմ, է։ Ինչից ուզում եք, դրանից է սկսեք։ Գիտեք, բանն այն է, որ մի փոքր մենք այլ բան էինք սպասում։ Երևի հարուստ տուն, հարուստ պապա, մամա, թե… Խնդրում եմ, քեզ պետք չի։ Ճիշտ է, մեր համար շփումը դժվար կլինի, բայց ես հույս ունեմ, որ մեր երեխաները իրար կհասկանան։ Ինչի համար ես շատ խիստ կասկածում եմ։ Բա որ կասկածում եք, ինչի եք եկել, հա՞, ինչ եք անում ստեղ։ Եթե դու լավ ես, ես էլ լավ եմ։ Բայց դու ոնց որ այդքան էլ լավ չես։ Քեզնից ինչ թաքցնեմ, անհանգիստ եմ։ Էդ լավ ա, որ անհանգստանալ գիտես։ Է, պապի, նեղացնում ես։ Ես մի կողմից, Քրիստիկը մյուս կողմից։ Բայց ինչ իմացար։ Դե քո միակ անհանգստությունը պետքա որ Քրիստիկը լինի։ Ավելի շուտ իրա մերն էի անհանգստացնում, պետքին ինձ ընդհանրապես դուր չի գալիս։ Նորմալ ա, նա դուր գալու բան չի, ու ոնց ա այդ տեսակից Քրիստիկի պես երեխա ծնվել, անհասկանալի ա։ Ինձ անհանգստացնում է այն փաստը, որ ինքը կարա Քրիստին ճիշտ ուղուց շեղի։ Ես այդ կարծիքին չեմ։ Քրիստը թույլ տեսակ ա, իրա հոգեբանության վրա ազդել է այդքան է բարդ բան չի։ Ինչ կարանք անենք։ Պապ, ուզում եմ մարդ վարձած, որ այդ անհաջողին հետևի։ Ինձ փաստեր եմ պետ, որ դնեմ Քրիստի դիմաց ու ինքը հասկանա, որ այդ կնոջից պետք է հեռու մնալ։ Եթե դու ուզում ես խնդիրն այդ ձևով լուծել, no problem, հենց այսօրվանից էլ կզբաղվենք քո
զոքանչով։ Ես ինձ չեմ ներում, չեմ ներում աղջկաս չգտնելու համար, չեմ ներում, որ ժամանակ եմ կորցնում, առանց են էլ երկու տասնամյակ եմ կորցրել, բայց ես զգում եմ, որ հիմա մենք իրար շատ մոտ ենք, ավելին, դու իմ քթի տակ ես, քթիս տակ ես ու ես քեզ չեմ գտնում։ Սպասիր, ոքեզ ինչ է տվում, կարող ես սրտիտ ուզասնանել ու հանգիստ ապրել իմ տանիքի տակ։ Սա ձեր տանիքը չի։ Հիրոք, եթե իմը չի ապահում նա։ Պարոն Սարոյանին։ Ձեր ընկերուհին նշանվեց Սարոյանի թոռան հետ ու ձեր բերանը լեզու դրեց։ Բայց ասեմ, որ պետք չի ոգևորվել, որովհետև Սարոյանը կարգ ու կանոն սիրող մարդ է։ Ու ինձնից ավելի դաժան կպատժի ձեզ, եթե իմանա, որ անբարոյականությամբ եք զբաղվում։ Առանց վիրավորանքի։ Պաստորեն, դու վիրավորվում էլ ես, հա։ Եթե դու իմանայիր ինչ բանա վիրավորվելը, պես այս հետևից չէիր վազի։ Ես ոչ ոքի հետևից չեմ վազել։ Դուք նույնիսկ ձեզ հարգել չգիտեք, որովհետև վազում եք ամուսնացած տղամարդկանց հետևից։ Իսկ ես գոնե չի կանգնեցնում այն, որ իմ աղջիկը հղի է։ Հերիք Անի Դավիդովնա, դուք լավ գիտեք, ես ոչ ոքի հետևից չեմ վազել։ Լսի, դու ում ես հիմարի տեղ դնում, դու հենց նորում հետ էիր կանգնած, մենակ չի ասես, թե պատահական էիք հանդիպել ու եղանակն էիք քննարկում։ Ուզում եք ճիշտ իմանաք, ասեմ, ես սիրում եմ Արամ, շատ եմ սիրում, բայց ես պայքարում եմ իմ սիրո դեմ, որովհետև ես ինձ սիրում եմ ու հասկանում եմ, որ ինքը ընտանիք ունի։ Այդ դեպքում ինչի է իր հետը։ Ես ամեն գնով փորձում եմ ինձ հեռու պահել Արամից, խոսեք իրա հետ, եթե ուզում եք, այդ ինքն է իմ հետևից եկել, ինքն է իմ հետ հանդիպումներ փնտրել, ինքն է ինձ զանգում, գրում, գալիս, խոսեք ու բացատրեք, որ կին ունի, ես չեմ ուզում, որ իր ընտանիքը քանդվի։ Իսկ ինչ վերաբերվում է ինձ, ես ինձ նորմալ եմ պահում ու շատ ճիշտ, համենայն դեպս ամեն ինչ անում եմ, որ հեռու մնամ իմ սիրած մարդուց։ Չհասկացա, սա ինչ խոսելա ձևա։ Թո, ավելին պետ չի սպասել նման մարդուց։ Այսինքն ես ձեզ համար ով եմ։ Պարշի թե ով եք։ Եթե մեր որդուցանկությունը չլիներ, մենք էստեղ չէինք հայտնվի։ Բայց քանի հայտնվել եք, խնդրում եմ ասես ինչի համար ենք եկել։ Արդեն ասել եք։ Պետք չի շարունակել։ Բալես, կարող է գնաս, ասենք, սուրջ պատրաստես մարդկանց համար։ Վայ չէ, ինձ սուրջ, շնորհակալություն, կարծում եմ Արտաշն էլա դեմ, չէ։ Այո։ Համ ուզում եք խնամիանալ մեզ հետ, համ էլ լայախ չեկան մետները սուրջ խմեք։ Ես դեռ խնամիանալու անուն չտվեցի։ Ու պետք էլ չի, որ ասեք, խնդրում եմ ձեզ գնացեք։ Բալես, հիմա արդեն դուք գիտեք ինչ պայմաններում ենք ապրում մենք, ինչ ընտանիքից եմ, ու գիտեք ով եմ ես, խնդրում եմ դուրս գաք։ Դե, աղջիկս ոնց ասես, թող տենց է լինի, բարի ճանապարհ։